բողոքի ակցիա ենք իրականացնում Գերակաշաղ ճանաչված 33-րդ թաղամասի նախկին երկու բնակիչները պնդում են, որ վերջին հանդիպումը նախորդ նախարարի հետ է եղել և ներկա նախարարի հետ առիթ չեն ունեցել զրուցելու իրենց մտահոգող խնդիրների մասին։ Այս առնչությամբ դուք ասելիք ունեք այդ մարդկանց, որոնք ձեզ այնտեղ ակնկալում տեսնել, և հիմա իմ բուն հարցը, քանի որ մեծ աղմուկ էսպես բարձրացրեց նրանց երաժշտական դաշտում 2026 թվականի հունվարի 14-ին Հայաստանի Հանրապետությունում ցմահ ազատազրկման դատապարտված Սիրիայի Արաբական Հանրապետության քաղաքացիների Թուրքիայի Հանրապետության միջոցով փոխանցումը Սիրիայի Արաբական Հանրապետություն, այս առնչությամբ խնդրում եմ անդրադառնալ, թե ինչ իրավական հիմքով, երկկողմ կամ բազմակողմ, ինչ պայմանագրերի հիման վրա է այս փոխանցումը եղել, եղել է ձեզ խնդրանք և եթե եղել է կոնկրետ ձեզ ով է դիմել որպես արդարադատության նախարարի այդ խնդրանքով, այսինքն փոխանակումը իրականացնել, իրագործել, և եթե Հայաստանի Հանրապետության և Սիրիայի Հանրապետության միջև կան դիվանագիտական հարաբերություններ, ապա ինչու է այս հանձնումը տեղի ունեցել Թուրքիայի Հանրապետության միջոցով, եթե մենք չունենք Թուրքիայի հետ որևէ դիվանագիտական հարաբերություն, ու տեղյակ եք արդյոք այս անձինք, երկու անձինք հիմա կրում են իրենց պատիժը, շարունակում են կրել, թե հայտնվել են ազատության մեջ, որովհետև ոնց հասկացա, պայմանը եղել է շարունակելու ազատության ապրանամիջոցի շարունակության պայմանագրերը։ Ու եթե կան այդ պայմանագրերը, որոնց հիման վրա եղել է, կարող եք հանրայնացնել դրանք պատճառը։ Մի ճշգրտում էլ ունեմ սահմանադրության հետ կապված, այստեղ եղավ արդեն տեքստի հետ կապված, խորհրդի հետ կապված ու նշեցիք, որ գործունեությունը շարունակվում է, արդեն որոշման մեջ նշվում է այս խորհրդի, ես նայեցի, որ խորհուրդը պետք է իրականացնի վերապահված խնդիրների շրջանակում սահմանադրական բարեփոխումների գործընթացին հանրության մասնակցության ապահովումը։ Մինչ օրս հանրային մասնակցության, օրինակ, ինչ միջոցառումներ են եղել, եթե եղել են, ու այնտեղ հանձնաժողովի մասին էլ կար խոսք, արդյոք այդ հանձնաժողովը գործում է, որովհետև արդեն խորհրդի նախագահի իրավասության մեջ է մտնում, այդ փոփոխությունների մասնագիտական հանձնաժողովի գործունեության դադարեցում։ Եթե գործել է, ինչ օրինակ ձևով է գործել, ինչքան մարդ է ընդգրկված եղել այդ հանձնաժողովում և օրինակ ինչ վարձատրության չափ է եղել, և եթե հիմա չի գործում, այդ մասին կտեղեկացնեք, շնորհակալություն։ Խորհուրդը չի գործում, հանձնաժողովը մասնագիտական։ Շատ լավ, ես սկսեմ Ֆիրդուսի հարցից։ Իմ պաշտոնավարման ընթացքում հանդիպման որևէ հայտ չի եղել քաղաքացիների հետ, այլակերպ ես հանդիպած կլինեի նրանց հետ, իսկ եթե նման ցանկություն հիմա կա, միանշանակ պատրաստ եմ հանդիպել, բայց քանի որ իմ խոսքում խոսեցի նաև Գերակաշայի ճանաչմամբ սեփականության իրավունքի սահմանափակման նոր կառուցակարգերի մասին, ուզում եմ նշել, որ այն բոլոր լավարկումները, որոնք միտված են քաղաքացիների իրավունքների պաշտպանությանը, ունեն հետադարձություն։ Այսինքն սահմանվել է, որ անցումային փուլում այն բոլոր շուկայական արժեքները, որոնք գնահատվել և տրվել են քաղաքացիներին, կարող են վերանայվել նոր սկզբունքներով և նրանց դեպքում ևս կարող է գործել ոչ թե շուկայական արժեք գումարած 15%, այլ շուկայական արժեք գումարած 30% ձևաչափը։ Կրկնում եմ, որ նոր օրենսդրական փաթեթների կարգավորումները կարող են տարածվել նաև հետադարձ կերպով այն քաղաքացիների վրա, որոնք ժամանակին եղել են այդ հարաբերությունների կողմ։ Եվ այս պահին էլ վերահաստատում եմ իմ ցանկությունը իրենց հետ հանդիպելու և երբ որ հնարավորություն ունենամ օբյեկտիվ, անպայման կհանդիպեմ։ Ձեր հաջորդ հարցը վերաբերում էր Սիրիայի Արաբական Հանրապետությանը հանձնված դատապարտյալներին։ Ես ուզում եմ նշել, որ այդ անձինք փոխանցվել են դատապարտյալների փոխանցման կառուցակարգով, այսինքն պայմանով, որ իրենք պետք է շարունակեն պատիժ կրել, և հարցը կարգավորվել է քրեական վարույթներով իրավական օգնության մասին օրենքով, ըստ որի կարող է պրոցեսը իրականացվել փոխադարձության սկզբունքի հիման վրա։ Եվ դա արվել է գնահատելով այն հնարավորությունները, որոնք մենք այս պահին ունենք, եւ արվել է նաեւ Սիրիայի հետ հարաբերությունները բարելավելու, Սիրիայում հայ համայնքի իրավունքների պաշտպանությունը ավելի արդի դարձնելու նպատակով։ Այսինքն մենք արգելված է Թուրքիայի միջոցով իրականացնելու։ Բայց ավելի, տեսեք, մենք գնահատել ենք փոխանցելու ճանապարհները, քննարկվել են նաև այլ ճանապարհներ, նաև Թուրքիայի հետ հարաբերությունների լավացման համատեքստում եւ ոչ միայն այդ համատեքստում, իրականում օբյեկտիվ հնարավորությունների գնահատման համատեքստում եւս ընտրվել է այդ ճանապարհը եւ վստահաբար չկա որևէ արգելք, որևէ պետության միջոցով այդ փոխանցումը իրականացնել։ Եվ այսքանը։ Ես այսքանը կպատասխանեմ հարցի հետ կապված։ Ինչ։ Ես ասում եմ, որ մեր պետությունում գոյություն ունի դատապարտյալների փոխանցման հնարավորություն եւ համապատասխան ինստիտուտ, գոյություն ունեն համապատասխան օրենսդրական կարգավորումներ եւ կարող եմ միարժեքորեն վստահեցնել, որ պրոցեսը միայն իրավական է եղել եւ հայեցողությունը գնահատելու դաշտում, թե արդյոք արժի փոխանցել դատապարտյալներին, որպեսզի իրենք պատիժը կրեն այլ պետությունում, թե ոչ, թողնված է եղել մեզ, իհարկե օրենքի շրջանակներում, եւ մենք որոշում ենք կայացրել այդ փոխանցումը իրականացնել։ Հիմա թե ինչ պետության միջոցով է, ինչպես է իրականացվել եւ այլն, դա այլ հարց է։ Խիստ կարեւոր է, որ գործընթացը ունի իրավական հիմք եւ պրոցեսուալ առումով էլ իրավական է, եւ խնդրում եմ երկխոսության չվերածել հարց ու պատասխան, այսքանը։ Կա համապատասխան օրենք, ես նշեցի օրենքի անունը, որը մեզ հնարավորություն է տալիս փոխադարձության սկզբունքը հաշվի առնելով իրականացնել դատապարտյալների փոխանցում, այսքանը։ Շնորհակալություն, Արմատ Մեդիա, Ամալիա Առաքելյան։ Չէ, ես մի հարցի չպատասխանեցի Սահմանադրության, Սահմանադրական խորհրդի հետ կապված։ Սահմանադրական խորհուրդը գործում է ակտիվ կերպով, նիստերը հրավիրվում են այլևս ամեն շաբաթ, շաբաթական կտրվածքով, հանրության հետ կոմունիկացիայի տեսանկյունից նիստերը ազատ են, լրագրողները կարող են համենալ եւ մասնակցել այդ նիստերին եւ լուսաբանել այդ նիստերը, կարող են, կարող են, համեցեք։ Ազատության լրագրողներից եղել է, որ եկել է։ Գործընկերներ, նիստը փակ չէ, ուղղակի ընթացակարգ գոյություն ունի, խորհուրդը պետք է քվեարկի, խորհուրդը պետք է համաձայնություն։ Հիմա կասեմ, նիստը նախագահողը հարցը դնում է, խորհուրդը քվեարկում է, բայց երբ եղել է նման հարց, վերջերս մի անգամ է եղել, եթե չեմ սխալվում, չէ, անցած ուրբաթ չէ, նախանցած դեպքը, երբ եկան ու նկարեցին, խորհուրդը որոշել ենք, որ այո, կարող են լրագրողները գալ, եւ հիմա պատասխանատու կերպով հայտարարում եմ, երբ ուզեք, եկեք։ Երբ ուզեք, եկեք, եւ բացի դա, մենք նախորդ նիստի ընթացքում նաեւ հանրային իրազեկման պլանն ենք որոշակիացրել եւ ընդունել խորհրդի կողմից, ինչը ենթադրում է այլևս հանրության հետ կոմունիկացիայի կազմակերպում։ Մենք պետք է մեր պլանով նախատեսված գործողությունները, որոնք միտված են լուսաբանելուն այդ պրոցեսը, իրականացնենք ու հնարավոր ամենահանրային կերպով պրոցեսը իրականանա, որպեսզի ներառականությունը ապահովի եւ ի վերջո կրկնում եմ, որպեսզի հանրությունը իմանա, թե ինչի մասին է խոսքը, որովհետեւ երբեմն փորձ է արվում այս պրոցեսը ինչ-որ կուլիսային պրոցեսի համատեքստում ներկայացնել, ոչ պրոցեսի բովանդակությունը, ոչ էլ արդյունքի բովանդակությունը կուլիսային չեն կարող լինել, որովհետեւ այն ինչ կգրվի, հրապարակվելու է, քննարկվելու է, 1000 անգամ է քննարկվելու, հետո նոր որոշվելու է ընդունել թե ոչ։ Մասնագիտական հանձնաժողով չկա, արդարադատության նախարարությունը ստանձնել տեքստի մշակման աշխատանքներ իրականացնելու պարտականություն։